հարստությամբ պատասխանատվության ենթարկելու համար։ Ըստ այդմ ուրեմն իմ հասարակական քաղաքական գործունեության առաջնային խնդիրն է հանուն Հայաստանի Հանրապետության դատարանի առաջ կանգնեցնել հետևյալ անձանց։ Առաջին, Ռոբերտ Ցեդրակի Քոչարյան։ Ռոբերտ Ցեդրակի Քոչարյան, օրենքով սահմանված տարքով պետք է մեղադրվի 2008 թվականի մարտի 1-ին անձեն ցուցարարների վրա հրազենային կրակ արձակելու հրաման տալու և այդպիսով դիտավորյալ սպանություններ կազմակերպելու, պետական իշխանությունը յուրացնելու, բանակի ներգրավման պետական հեղաշրջում իրագործելու, սահմանադրական կարգը տապալելու, զանգվածային անկարգություններ կազմակերպելու, կոռուպցիայի ազգային հարստության միլիարդների հասնող չափաբաժի յուրացնելու մեջ։ Ռոբերտ Ցեդրակի Քոչարյանի նրա այդ փոխկապակցված անձանց գույքը ամբողջովին ենթակա է բռնագրավման հոգու Հայաստանի Հանրապետության և նրա ժողովրդին։ Քոչարյանը պետք է զրկվի բոլոր պետական պարգևներից։ Երկրորդ, Սերժիկ Ազատին Սարգսյան, օրենքով սահմանված կարգով պետք է մեղադրվի 2008 թվականի մարտի 1-ին անձեն ցուցարարների վրա հրազենային կրակ արձակելու հրաման տալու և այդպիսով դիտավորյալ սպանություններ կազմակերպելու, պետական իշխանությունը յուրացնելու, բանակի ներգրավման պետական հեղաշրջում իրագործելու, սահմանադրական կարգը տապալելու, զանգվածային անկարգություններ կազմակերպելու, պաշտոնական դիրք անձնական հարստացման նպատակներով օգտագործելու կոռուպցիայի մեջ։ Սերժիկ Ազատի Սարգսյանի նրա այդ փոխկապակցված անձանց գույքը ամբողջովին ենթակա է բռնագրավման հոգուց Հայաստանի Հանրապետության և ժողովրդին։ Սարգսյանը պետք է զրկվի պետական պարգևներից։ Երրորդ, Հովիկ Արգամի Աբրահամյան, օրենքով սահմանված կարգով պետք է մեղադրվի իշխանության յուրացման և սահմանադրական կարգի տապալմանը օժանդակելու։ Իսկ ված պարտաբաններն են իրանդեսին։ Հովիկ Արգամի Աբրահամյան, օրենքով սահմանված կարգով պետք է մեղադրվի իշխանության յուրացմանը և սահմանադրական կարգի տապալմանը օժանդակելու, զանգվածային ընտրակերտիքը և զանգվածային անկարգություններ կազմակերպելու, կոռուպցիայի պաշտոնական դիրքը անձնական հարստացման նպատակներով օգտագործելու մեջ։ Հովիկ Արգամի Աբրահամյանի և նրա այդ փոխկապակցված անձանց գույքը ամբողջությամբ ենթակա է բռնագրավման հոգուց Հայաստանի Հանրապետության և ժողովրդին։ Աբրահամյանը պետք է զրկվի պետական պարգևներից։ Չորրորդ, Հայկ Արտյոմի Հարությունյան, օրենքով սահմանված կարգով պետք է մեղադրվի 2008 թվականի մարտի 1-ին անձեն ցուցարարների վրա հրազենային կրակ արձակելու հրաման տալու և այդպիսով դիտավորյալ սպանություններ կազմակերպելու, պետական իշխանության յուրացմանը, սահմանադրական կարգի տապալման օժանդակելու, զանգվածային անկարգությունների կազմակերպմանը օժանդակելու կոռուպցիայի մեջ։ Հայկ Արտյոմի Հարությունյանի և նրա այդ փոխկապակցված անձանց գույքը ամբողջությամբ ենթակա է բռնագրավման հոգուց Հայաստանի Հանրապետության և ժողովրդին։ Հայկ Արտյոմի Հարությունյանը պետք է զրկվի գեներալ գնդապետի կոչումից և պետական պարգևներից։ Հինգերորդ, Աղվան Գառնիկի Հովեքյան, սահմանված կարգով պետք է մեղադրվի մարտի օրենքով սահմանված կարգով պետք է մեղադրվի մարտի 1-ի սպանության հեղինակներին և զանգվածային անկարգության կազմակերպիչներին դիտավորությամբ չբացահայտելու, պաշտոնական դիրքի չարաշահմամբ հանցագործությունները պարտակելու, իշխանության յուրացմանը, սահմանադրական կարգի տապալմանը օժանդակելու, կոռուպցիայի
պաշտոնական դիրքանձնական հարստացման նպատակներով օգտագործելու մեջ։ Աղվան Գառնիկի Հովսեփյանի և նրա հետ փոխկապակցված անձանց գույքը ամբողջությամբ ենթակա է բռնագրավման օգուտ Հայաստանի Հանրապետության և ժողովրդի։ Աղվան Գառնիկի Հովսեփյանը պետք է զրկվի արդարադատության պետական խորհրդականի կոչումից և բոլոր պետական պարգևներից։ Սույն շրջանակներում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներով պատասխանատվությամբ պիտի ենթարկվեն նաև Գորիկ Հակոբյանը, Միխայել Հարությունյանը, Սեյրան Օհանյանը, Բովա Գասպարյանը, հատուկ քնչական ծառայության պետ Անդրանիկ Միրզոյանը, Մարտի 1-ի գործի քնչական խմբի ղեկավար Վահագն Հարությունյանը։ Հարգելի համարում ընդգծել այն, ինչի մասին խոսեցի, իրավական և սահմանադրական անհրաժեշտություն է և ոչ երբեք վրեժի կամ քաղաքական նպատակահարմարության դրսևորում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու արյունը չի կարող լինել սակարկության առարկա, հակառակ դեպքում քաղաքացին իր հայրենիքը կսկսի ընկալել որպես սեփական երեխաների պոտենցիալ կառափնարան, փրկություն գտնելով բացառապես զախտելու մեջ։ Մի բան, որ այս օրերին սեփական աչքերով տեսնում ենք, և բոլոր նրանց,